Ես Գասպարյան Ռոման եմ։ Ես վախացել եմ իմ ամբողջ կյանքը։ Չեք վերջից ես։ Ես չեմ ասի, սթափվեք գժուկներ, սա փոքր երկիրա։ Դե մի քիչ գժուկ չեղան։ Չի ստացվել, լինելու են թմբլիկ թաթիկով։ Սա փոքր երկիրա։ Սա փոքր երկիրա։ Սա փոքր երկիրա։ Կերկնեմ դասականի խոսքերը։ Այդ հարցում ինքը ճիշտ էր ես սխալ։ Կամ սա պետք է լուծել ուրիշ ձև, ոչ թե դնել ուժային մեթոդներով լուծել, դա վատ բան է բերել։ Դուք չգիտեք դեռ ինչ ա ուշ կիրառել հոգիները։